Ներքին գործերի նախարարությունը հայտնել է ամիսներ առաջ տեղի ունեցած առանձնապես ծանր հանցագործության բացահայտման մասին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, Արագածոտնի մարզում բացահայտվել է սպանության դեպք, որի շրջանակում ձերբակալվել են երկու երիտասարդ։ Ոստիկանության փոխանցմամբ, հուլիսի 22-ին Արագածոտնի մարզային վարչություն հաղորդում է ստացվել 1970 թվականին ծնված ՌՄ-ի անհայտ կորելու վերաբերյալ։ Դրանից հետո քրեական ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության ծառայողները ձեռնամուխ են եղել անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացմանը, պարզելու կնոջ անհետացման հանգամանքները և ստուգելու ստացված տեղեկությունները։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն, իրականացված օպերատիվ աշխատանքի արդյունքում իրավապահներին հաջողվել է ձեռք բերել փաստական տվյալներ, որոնք վկայել են, որ կնոջ անհետացումը կապված է առանձնապես ծանր հանցագործության հետ։ Ըստ նախնական տվյալների, այս տարվա մարտ ամսին Արագածոտնի մարզի Մելիգյուղ բնակավայրում գտնվող իրենց բնակարանում կենցաղային հարցերի շուրջ առաջացած վիճաբանության ընթացքում 25-ամյա և 20-ամյա եղբայրները սպանել են իրենց մորը՝ 1970 թվականին ծնված ՌՄ-ին։ Ոստիկանությունը հայտնում է, որ դեպքից հետո, փորձելով թաքցնել կատարվածը և վերացնել հնարավոր հետքերը, նրանք մարմինը տեղափոխել են բնակարանի հարևանությամբ գտնվող կիսակառույց շինություն, այնտեղ, ըստ իրավապահների, մարմինը թաքցվել է հողաշերտի տակ։ Դեպքից հետո կինը համարվում էր անհետ կորած, իսկ իրավապահները շարունակել են իրականացվող միջոցառումները՝ պարզելու նրա գտնվելու վայրը և անհետացման իրական պատճառները։ Հենց այդ աշխատանքի արդյունքում էլ, ոստիկանության տեղեկացմամբ, հաջողվել է բացահայտել դեպքի ամբողջական պատկերը։ Հուլիսի 22-ին երկու եղբայրները հայտնաբերվել և ձերբակալվել են։ Նրանք տեղափոխվել են քրեական ոստիկանության Արագածոտնի մարզային վարչություն՝ հետագա դատավարական գործողություններ իրականացնելու նպատակով։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության փոխանցմամբ, ձերբակալվածներից մեկը խոստովանել է կատարվածը և հայտնել այն վայրը, որտեղ թաքցվել է կնոջ մարմինը։ Դրանից հետո արդեն նախաքննական մարմնի նախաձեռնած քրեական վարույթի շրջանակում իրականացվել են համապատասխան քննչական և որոնողական գործողություններ։ Իրավապահները մատնանշված վայրում կատարել են հողային աշխատանքներ, որոնց արդյունքում հողաշերտի տակից հայտնաբերվել է 56-ամյա կնոջ մարմինը։ Ոստիկանության հաղորդագրության համաձայն, հայտնաբերվածի մարմինը պատկանում է անհետ կորած համարվող ՌՄ-ին։ Դեպքի առթիվ կազմված բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը փոխանցվել են նախաքննական մարմին։ Երկու երիտասարդները տեղափոխվել են ձերբակալվածների պահման վայր, որտեղ նրանց նկատմամբ իրականացվում են օրենքով սահմանված դատավարական գործողություններ։ Այս փուլում իրավապահները շարունակում են նախաքննությունը։ Քննության նպատակն է ամբողջությամբ վերականգնել դեպքի բոլոր հանգամանքները, պարզել կատարվածի ամբողջական պատկերը, ստուգել գործի համար նշանակություն ունեցող բոլոր փաստերը և տալ վերջնական իրավական գնահատական։ Առայժմ իրավապահները չեն հրապարակել լրացուցիչ մանրամասներ դեպքի շարժառիթների, վիճաբանության հանգամանքների կամ գործով նշանակված փորձաքննությունների վերաբերյալ։ Ակնկալվում է, որ նախաքննության ընթացքում կհրապարակվեն նոր տեղեկություններ, եթե դրանք չվնասեն քննության գաղտնիությանը։